Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюрец. Սելով կողմերիկ արդիկլս ու նասիրելով ներկայացրած միջնորդությունը, մի խայկավարվելով կրիական դատավարության ունեց գրքի 33-րով, 66-րով, հայդատական ունեց գիրկ սամանադրական ունեքի 81-րով թատվածով դատանը որոշում է կայացնում մեր ժեմիշնովկությունը հետևակ վաճառաբանությամբ։ Նախ դատանություն ներկայացրեցին բավարարապաստական տվյալներ, առայն որ առկա է քրեական դատավարության ունեց գրքի 66-րդ և հայդատական ունեց գրքի 70 սամանադրական ունեքի 81-րդ թատվածով նախատեսված հիմքերից որևէ մեկը։ Իսկ այն հանգամանքը, որ դատարանը միջնորդությունները մերժում է, թեև կամ միջնորդություն, որ բավարարվել է, դեռևս չի նշանակում, որ դատարան կողմերից մեկի մասնավորապես և հատկապես պաշտպանական կողմի նկատմամբ ունի կանխակալ վերաբերմունք։ Եվ քանի որ նման վարքագից կկրվի դատական նիստերի դալիքը, դատանը կգիրարվի դատական սանկցիա, դատական նիստերի իրականացվում են դրմփակ և որևէ լրագրող, որևէ անձ չի կարող մասնակցել դատական նիստերին։ Դատավ մաղարտվեց ապացույցների սանկցիա կգիրարի կողմերի նկատմամբ, իսկ դատական նիստերը իրականացվում են դրմփակ։ Տեղից չեն խոսում որևէ մեկը, հատկապես դալիճում նստած անձին, եթե հայտարություններ ունեն, կողմերը հանդես կգան։ Դալիճում նշված որևէ անձ իրավունք չունի առարկի դատանի գործողությունների վերաբերյալ։ Դատանը